Շատ կարևոր ենք համարում եւ այդ մասին մենք շատ ենք խոսում օտարերկրյա հեռուստածրագրերի հեռարձակման խիստ կանոնակարգումը։ Անհրաժեշտ է օրենսդրական փոփոխություններ, որոնք կբացառեն այլ երկրների քաղաքական օրակարգերի սպասարկումը հանրային մուլտիպլեքսում։ Բացառություններ միայն նրանք, որոնք հանրային բնույթ են կրում։ Շատ լավ գիտեք, մեր հատկապես նախանցյալ տարի այդ աղմուկը եղավ կապված ռուսաստանյան հեռուստաընկերությունների բովանդակության հետ, եւ ես նորից եմ կրկնում այն միտքը, որ մենք չենք ունենա այդ լարվածությունը դրա պատճառով հայ-ռուսական հարաբերություններում, եթե ժամանակին քաղաքական կամք ունենայինք եւ իրենց որևէ հաճախականություն Հայաստանում չտայինք։ Եւ մի քանի օր առաջ հանձնաժողովում, երբ որ քննարկում էինք մեր տարեկան հաղորդումը, ես տեղեկացրեցի, որ նաեւ ֆրանսիական կողմն է ուզում, հա, ցանկանում այստեղ մուլտիպլեքսում մեկ կամ երկու սլոթ ունենալ։ Մենք, որպեսզի հասկանալի լինի, մեր խնդիրը ոչ թե ռուսական ծրագրերի արգելափակումն է Հայաստանում, այն ընդհանրապես խիստ սահմանափակումը օտարերկրյա ծրագրերի։ Եւ այստեղ մի օրինակ բերեմ, երևի բոլորդ գիտեք, աղմուկ էր հանել, երբ որ Arte հեռուստաընկերությունը ֆրանսիա-գերմանական Հարավային Կովկասի քարտեզը տպել էր առանց Հայաստանի մասնակցության, առանց Հայաստանի քարտեզի, որ օրինակ Ֆրանսիան ցանկանում է, որպեսզի նաև Arte-ն լինի մեր հանրային մուլտիպլեքսում, եւ հիմա պատկերացրեք ինչ տհաճություն կլիներ եւ ինչ լարվածություն կստեղծեր մեր միջպետական հարաբերություններում, եթե մեր հանրային մուլտիպլեքսում, որը ստեղծված է հարկատուների փողերի հաշվին, Հայաստանը ներկայիս տարածաշրջանի այն քարտեզը ներկայացվեր առանց Հայաստանի, որպեսզի լարվածություն չլինի, որպեսզի մենք չդառնանք թատերաբեմ տարբեր խաղացողների համար, հա, որովհետև եթե մենք տվել ենք ռուսական կողմին, մեր դաշնակիցներ եւ եթե փորձենք տալ ֆրանսիացիներին, որը մեր համար դաշնակից էր եւ է, ապա մենք ստիպված կլինենք այդ հաճախականությունները տալ բոլոր մեր բարեկամ երկրներին, որոնք քիչ չեն։ Հարևան Իրանը, հարևան Վրաստանը, գլոբալ տերություն ԱՄՆ-ն, ինչու ոչ Հնդկաստանը, Չինաստանը, Հունաստանը, եւ մենք կդառնանք իսկապես այդ միջպետական բախումների, տեղեկատվական պատերազմների թատերաբեմ։ Այդ առումով մենք շատ ենք խնդրում, որպեսզի համապատասխան օրենսդրական փոփոխություններ լինեն եւ արգելվեն բոլոր օտար հեռուստածրագրերը, եթե նրանք մանկական մշակութային բնույթ չեն կրում եւ մի պայմանով, որ գոնե, հա, թարգմանվում են հայերեն լուսագրերով։